İnces o zaman sayın canımı. Deli bana uzunmaz. Çevre. Yes biti kına. Çe spasi spasi. A yes biti zangem. Zangem Lucy'in gayet evi çesu kına. Vağa kına siyiz kes katanım. Çe hantrumam yes. Çe am uzun manal misti bir. Eğer aksat katas zangem yesim ama kenayme çe muradzil. Alo. Լյուս. Ձյան ու՞ր ես։ Ձյան դու խիղճ ունես։ Լյուս, Լյուսի, ես հիմա շատ վատ վիճակում եմ, խնդրում եմ, արի ինձ տարտում։ Ձյան այնքան վատ ես, որ չէիր կարողանում, միա զանգե իր տեղը տասեիր։ Լյուս, ես հիմա Վիլյանի տանն եմ, արի Վիլյանի տուն։ Արի հետո կբացատրեմ, մնա կարակ։ Չեմ հասկանում, Ձյան ուզում ես մինչև գալս ոստիկանություն կանչեմ։ Չէ, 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 ոչ մի բան չանես, նման բան չանես, ասում եմ արի հետո կբացատրեմ, միայն արակ։ Լավ, որտեղ ա։ Դե արդեն պիտի հասկացած լինեիր էլի որտեղ ա։ Ոնց, ֆամենք գնացինք այդ տանը մարդ չկար, ի՞նչ ա եղել, ի՞նչ ասեց։ Պապ, չգիտեմ, այնքան վատ էր խոսում, հազիվ էի լսում ի՞նչ ա խոսում։ Ես գիտեմ, այդ հիմարը մի նոր խաղ ա խաղացել Ձիանայի գլխին, սատկացնելու եմ դրա, սպանելու եմ։ Լավ էլի պապ, հանկարծ չջղայնանաս, հանգիստ ամեն ինչը, շատ հանգիստ, ուղղակի ինձ մի բանն ա զարմացնում։ Այնքան վատ էր, որ չկարողացավ, գոնե զանգի ասի, որտեղ ա։ Ես մի բանի վրա եմ զարմանում, երբ ա Ձիանան ես ամեն ինչին վերջ տալու, հա։ Հետո ոնց ա նայելու մեր աչքերին, ես անգամ ինչ ա հորինելու։ Լավ պապ, խնդրում եմ, քեզ հանգիստ կպահես, մենք չգիտենք դեռ իրականում ինչ ա եղել, հա։ Ախեր ոնց չջղայնանամ, հա Լուսի, ոնց, ասա, կարաս բացատրես, ոնց չջղայնանամ։ Պապ, կլինի ներվետ, թույլացնես, խնդրում եմ։ Լավ, նստի գնացինք։ Պապ, խնդրում եմ, մենակ թե հանգստացի, լավ։ Ձյանա, Ձյան, Ձյան, ո՞նց ես Ձյան։ Դու ոնց էր, բան չհասկացար, հա, թե քեզ ինչ ասեցի։ Չասեցի, որ հեռու ծան Ձիաննային, հա, չասեցի։ Դու սուս մնա, նստի տեղդ, քո հետ հլը տանն եմ խոսալու, իսկ ես հիմա գիտեմ, թե ինչ եմ անելու սրա հետ։ Ինչ ես ուզում ինձնից։ Ինչ եմ ուզում, հիմա կտենաս, թե ինչ եմ ուզում։ Լսի, խոսա, քեզ չասեցի հեռու մնա, համբերությունս արդեն հատվում ա, Վիլեն, խոսա։ Պապ, լսի, Վիլենը մեղք չունի, Վիլենը ինձ փրկել ա։ Հուսա, ճիշտ ասում, ճիշտ ասում։ Հա, պապ, ճիշտ եմ ասում, ինձ Աշոտ են բռնելու, եթե Վիլենը չլիներ, ես հիմա այստեղ չէի լինի, ես հիմա մեռած կլինեի, պապ։ Ձյան, մի հատ հանգստացի ու նորմալ պատմի, ինչ ա եղել։ Հուսա, Վիլեն, ինչ էր ուզում Աշոտը Ձիաննայից, որ դու հասել ես օգնության։ Ձիաննան ինձ զանգեց Աշոտի մոտից, ես էլ հասա, ինչ վատ բան եմ արել։ Չէ, վատ բան չես արել, բայց ասա, ինչ էր ուզում Աշոտը Ձիաննայից, ինչ ունի Աշոտը Ձիաննայի հետ կիսելու։ Արդեն ոչ մի բան, այն ինչ որ ուզում են արդեն ստացավ, ինքը Ձիաննան էլ մատով չի կպնի, ես քեզ խոստանում եմ, Մայք, փող էր ուզում, փողը տվել եմ, վերջ, ամեն ինչ անցավ գնաց։ Բայց Ձիան, դու զանգեցիր, ասացիր, որ արդեն տուն ես հասնում, որ բակում ես, մենք ամբողջ օր քո մեքենան ենք մանգալիս ու չկա, որտեղ ա։ Մի րոպե, ես մեքենաս, ես մոռացել էի դրա մասին, խելքս արդեն կորցրել եմ, հենց հիմա գնում ենք, արագացրեք։ Ո՞ւր։ Սպասի Ձիանա, դու ոչ մի տեղ էլ չես գնա, ինչ որ պետք ա ես կանեմ։ Չէ, ես մեքենաս թողել եմ Սոնայի տան բակում, լուզուգի տես Սոնային, իմ ընկերուհին, Սոնան ինչ որ բան էր մոռացել իմ մեքենայի մեջ ու հաղորդագրություն եկավ, որ հետ տանեմ այդ իրը տամ նրան։ Ես հասա նրա շենքի բակ, պարզվեց, որ այդ իրը չկա իմ մեքենայի մեջ, ուզում էի իջնել, մտնել Սոնայի տուն, այդ պահին Աշոտը ինձ բռնեց, բերանս փակեց ու մտցրեց մեքենան։ Ես ոնց էլ հասկացա, այդ Սոնան կապ ունի ես ամեն ինչի հետ։ Գնանք, գնանք, տենանք ինչ ասում։ Սպասի, բայց ո՞վ այդ Սոնան, ինչի ես դրա մասին ոչ մի բան չգիտեմ։ Լավ, լավ, այդ հարցերը հետո կպարզաբանենք, ժամանակ չկա, գնացինք, Լուսի։
Ես շնորհակալ եմ քեզանից, Վիլեն։ Արածդ երբեք չեմ մոռանա։ Չարժե, դու գիտես ես քո համար ամեն ինչ պատրաստեմ։ Սոնայի հեռախոսն է։ Ինչ գիտես։ Պապ, հաստատ Սոնայի հեռախոսն է։ Բայց ինչ գործ ուներ այստեղ։ Չգիտեմ։ Լավ, լավ, եկեք բարձրանանք, հետո կհասկանանք։ Ես եմ, Ձյաննալա։ Ձյան, ինչ հեղել, ինչ է ստեղ։ Ես քո հեռախոսը չի։ Հա, իմնա։ Ձյան, ես կեզ որտեղից, որտեղ ես գտել։ Ես չեմ հասկանում, չի հասկացա ինչ վիճակում է կատուն։ Չի հասկացա հեռախոսս որտեղ կորցրեցի, ոնց հասատուն ընդհանրապես։ Սոնա, ինչ է եղել։ Դու ինձ SMS ես գրել։ Եթե հեռախոսդ մոտդ չի եղել, դու ոնց ես ինձ SMS գրել։ Ես քեզ SMS չեմ գրել, Ձյան։ Մի լոպե, միատ եկեք հասկանանք ինչա կատարվել։ Սոնա, դու իրոք SMS չես գրել։ Չէ, ես անկեղծ ոչ մի SMS չեմ գրել։ Ես որ եկա տուն, արդեն առանց հեռախոս էի։ Ստեղ մի բան եմ չի։ Խնդրում եմ քեզ, Սոնա, մի հատ մանրա մասն պատմիր, թե ինչա կատարվել։ Չէ, չեմ կարող պատմել, որովհետև ես չեմ հասկացել ոնց եմ տուն հասել։ Ես նոր եմ մի քիչ ուշքի գալիս, Ձյան։ Սոնա, քեզ ինչ ա եղել։ Ձյան, ես որ շենքի մոտ քո մեքենայից իջա, չհասցրեցի առաջանալ, հետևից սխփեցին։ Չեմ հասկացել, անկեղծ չեմ հասկացել ոնց եմ այդտեղից փախել, ոնց է հեռախոսս ընկել։ Մենակ գիտեմ, որ լացելով հասել եմ տուն ու… Ձյան, ես քեզ ոչ մի SMS չեմ գրել։ Ինչ SMS, ինչ ես ստացել իմ համարից։ Դե քո համարից SMS-ա եկել, որ ինչ-որ բան ես մոռացել մեքենայից մեջ։ Զանգեցի, չպատասխանեցիր։ Եկել հասել եմ քո շենքի բակ, իջել եմ, մտել եմ քո մուտք, որ բարձրանամ քո տուն, այդ բանին հարցակվել են իմ վրա ու տարել են ինձ այդտեղից։ Ու եթե Վիլենը չլիներ, ես հիմա մեռած կլինեի։ Ոնց, Ձյան, քո այդ վիճակում… Լավ, ամեն ինչ պարզ արդեն։ Պապ, Աշոտի ձեռագիրն է։ Աշոտը լավ գիտեր, թե Ձյանն այն ուր բերի, որ իր պլանները իրագործի։ Անիմաստ արդեն ինչ-որ բան խոսել, ամեն ինչ պարզ է։ Ճիշտ է, ամեն ինչ պարզ է։ Ինքը լավ էլ հետևել է քեզ, ունենց տեղը բռնացրել, որ մարդ չլինի։ Քեզ բան… Լավ, Սոն, մենք գնանք, ես քեզ հետո կզանգեմ, կխոսենք։ Լավ, Ձյան, գնա։ Դու ուղղակի չես պատկերացնի, ես ոնց եմ վախեցել։ Լավ, հանգստացի, ես քեզ հետո կզանգեմ, կխոսենք։ Գնացինք, տեղից էլ ուշադ։ Ստեսը։ Հաջորդ։ Դու պատկերացում ես ինչ վիճակում էին։ Ամենքան խառն էի, որ նույնիսկ չեմ նկատել, որ զանգել ես, կներես։ Ոնց ես։ Մամ, լավ եմ, արդեն շատ լավ եմ, հանգիստ։ Հիմա գոնե կասեք ինչ էր եղել։ Մամ, ես քեզ հետո ամեն ինչ կպատմեմ, լավ։ Թող Ձյաննան հիմա գնա մի քիչ պարկի հանգստանա, ես խոստանում եմ, հետո քեզ ամեն բան պատմեմ։ Լավ։
ես որ չգժվեմ, լավ կլինի։ Կներես ես, էլի անտեղի քեզ նեղացրեցի։ Կներես։ Ձյանա, ես նրա համար չասեցի, որ դու քեզ բաց կաս, գնա սենյակդ։ Կգամ կպա։ Չես խարում, ուսարանց հետը պիտի ավորիս գուշ լինես։ Չեմ ինչ է աղել։ Եթե ձյանն եմ չզանգեր, այսօր կրողո դրիրը պոխարեն լինեի։ Ձյանը էլ աշոտ նբողացել։ Եթե ինքը չզանգեր, չզգուշացնեմ, հիմա դու կլինեի իրա փոխարեն։ Հիմա ո՞նց է Ձյանը։ Երևի նորմալ, Վիլինը գնաց է փրկել այբեր։ Չգիտեմ, բան չեմ հասկանում, Աշոտ առանց Վիլենի իմացության ոչ մեկը էլ չի անում։ Գնացել է Վիլենը իբր փողատվել, Աշոտը Ձյանն էին բացատրողել, կամ ինչ-որ կապիկություններ են անում կամ, չգիտեմ, չեմ հասկանում։ Հիմա Ձյանն են տանն է։ Հա, ինձ քեզ շատ եմ խնդրում, առանց ինձ ասելու, առանց ինձ, ընդհանրապես տանի դուրս չգաս։ Աշոտալ անպատի ժամանացեղ ու ավելի վտանգավորա քան եմ ժամանակ։ Խնդրում եմ։ Ես էլ քեզ եմ խնդրում։ Ոչ մի բան չանես, ոչ մի բանի մի խառնվի։ Այդ իրանց հարցերն են, թող իրանք էլ լուծեն։ Ես չեմ կարամ որոնում Աշոտի մասին, որովհետև ինքը մեր մասին անդադ հիշում է։ Այսօր Ձյանն էր, նոր դու կլինես, նոր կարող եմ երեխուց վերջ լուծի։ Քանի իր հարցը բաց է, ես չեմ կարեմ ընտանիքի համար հանգիստ լինեմ։ Ես էլ չեմ ուզում Աշոտի պատճառով քեզ կորցնեմ։ Ինչ ես կորցնեմ, հանգիստ եմ, մեծ իր հարցը պիտի լուծվի։ Ես խոսակցունում պակին։ Ձյան, ուզում ես մի քիչ պարկի հանգստացի։ Հը, ո՞նց ես։ Արդեն լավ եմ։ Ձյանից շատ վախեցար։ Չես պատկերացնի, Լյուս, չեմ կարող նկարագրել, թե ինչ վիճակում եմ։ Ու զարմացած եմ, ես չէի սպասում Վիլենից նման բան, չէի մտածում, որ ինձ փրկելու համար նման քայլի կգնա։ Ձյանը, ամեն դեպքում դու պետքա շատ զգուշ լինես, գոնե գիշերով մենակ դուրս չգաս, չեմ ասում նրա համար, որ վախացնեմ, բայց այդ տղան ինձ թվում է քեզ հանգիստ չի տա։ Աշխատիր մութ ժամանակ մուտք չմտնել կամ գիշերով օֆիսում երկար չմնել, խնդրում եմ։ Ճիշտ ասում Ձյան պապան, քեզ մի ամենակ մնալ չի կարելի։ Ես չգիտեմ այդ Վիլենը ինչ արել կամ ինչ ուզում անի, ինչ մտքեր ունի, բայց ամենայն դեպս ճիշտ կլինի, որ դու մեզ հետ լինես հիմա։ Ես չգիտեմ թե հիվանդը ինձ ինչ ուզում, ու ես վախենում եմ, որ էլի կգա։ Պիտի Վիլենին խնդրեմ, որ դրան հետևի։
ինձ պաշտպանի է տաշոտից։ Դրա հախից միայն Վիլենը կգա։ Ձյաննա, մոռանում ենք թե Աշոտին, թե այդ Վիլեն Քոչեցյանին։ Մենք միշտ քո կողքին ենք, հույսդ մենակ մեր վրա դիր։ Հետո կարևոր չի Վիլենը հիմա ինչ արել, չմոռանանք թե ինքը ով է իրականը։ Լավ, հանգստացիր, ես գնամ պարկեմ հոգնածը։ Ձյան, դու պարկի քնի, հանգստացի, կարևորը ամեն ինչ վերջացավ։ Հիմա կեզ լավ ես գում։ Հա, քննեցի, արդեն լավ եմ։ Գևի իմացել, հա։ Դե, Սոֆին անտատ Լուսինն է զանգում։ Սոֆին գիտի, ինձ թվում է Գևին էլ ասած կլինի։ Ու Գևը այդքանից հետո քեզ մի անգամ չի զանգել։ Չի զանգել, հետաքրքրվի իր երեխու մայրը ոնց է։ Դե Գևը չգիտի, որ երեխան իրանն է, դու էդ գիտես։ Եվ հետո ես ոչ զարմանում, չմեղադրում եմ, որ չի զանգել։ Արևն եմ նրան չի թողի, որ ինձ զանգի։ Ոչինչ, Արևին նենց որն եմ գցել, որ… Ինչ ես արել։ Ոչ մի լուրջ բան, մենք է չոքու հետ եմ խաղացել։ Թող մի քիչ նեղ սրտի, մտածի, որ հասկանա քո վիճակը։ Սոնա, ես քեզ խնդրել էի, չէ՞, որ ոչ մի բան չանես։ Ձյան, հանգստացի, ոչ մի լուրջ բան չեմ արել։ Ինքը վաղ թե ուշ իմանալու էր, չէ՞, դրա մասին։ Թող հիմա իմանա, թող մի քիչ նեղ սրտի, ո՞վ էլ ո՞նց կլինի։ Մի հատ ասա, ինչ ես արել։ Ո՞վ ասել եմ, որ երեխան Գևից է։ Ի՞նչ, ի՞նչ իրավունքով ես նման բան ասել։ Ես քեզ խնդրել էի, չէ՞, որ ոչ մի բան չասես։ Իմ Գևի հարաբերությունները հազիվ են հարթվել, ու նա օգնում է ինձ, որ երեխուս հետ բերեմ, ու դու նման բան ես անում, հա։ Դու հասկանում ես, որ քո արածով փչացրել ես ամեն ինչ։ Ես չեմ ուզում փչացնել, ինձ թվում էր քեզ լավություն եմ անում։ Ես քեզ խնդրել էի, որ ինձ լավություն անես, ասա, խոսա։ Ես ասացի, չէ՞, որ Արևի հետ գործ չունես, ինչի՞ համար ես տենց բան արել։ Ես հիմա գնամ Գևին, ի՞նչ ասեմ։ Ասեմ, որ ես ամեն ինչի հետ կապ չունեմ, հա, ո՞նց բացատրեմ, որ կապ չունեմ։ Քո կարծիքով ինքը ինձ կհավատա։ Լավ, կներես, ինձ թվում էր դա քեզ կուրախացնի։ Լսի, ես ամեն ինչի մեջ չափ եմ սիրում, ընկերություն ու ընկերություն, բայց եթե դու քեզ ինչ-որ այլ իրավունքներս վերապահում, ես քեզ կջնջեմ իմ ընկերների միջից։ Չփորձես էլ երբեք իմ կյանքին խառնվել, հասկացա՞ր։ Հասկացա, Ձյան, կներես, չէի ուզում քեզ վատություն անել։ Դե ես գնացի։ Տեսա քեզ շատ պետք էր։ Տեսեքես։ Գև, մի բան կա, որ դեռ եկի ուզում ասել, բայց մտածեցի այդքան բանից հետո քեզ չծանրաբեռնեմ։ Ինչ է եղել։ Ես անծանոթ համարից զանգեր եմ ստանում։ Անծանոթ ձայնով մեկը ինձ բառնում է։ Ասում է, որ հանգիստ թողնեմ քեզ, որ հեռու մնամ քեզնից ու Ձյաննայից, ու որ Ձյաննայի երեխան քոնն է։ Ու դու բնականաբար հավատացել ես, ու մի քիչ էլ ացած կլնես։ Սկզբում չհավատացի, բայց երբ որ երկրորդ անգամ զանգեց, սկսեցի կասկածել։ Գև, խնդրում եմ քեզ, ինձ ճիշտն ասա, եթե ինչ-որ բան կա, ավելի լավ է քեզնից իմանամ, քան հետո ուրիշից։ Ինչ իմանաս, ես չեմ ուզում ուղղակի ինչ-որ բան մանրամասնեմ, ես դու հասկանում ես, չէ՞, որ չի կարա այդ երեխին ինձանից լինի։ Ինչի եմ ես վստահ դրա վրա։ Եվ շատ վստահ էր խոսում։ Հաստատ Ձյաննան չէր։ Չէ,
Չէ, Ձյանն այդ ձայնը չէր։ Բայց ինձ թվում է, որ առանց իրա իմանալու ոչ մեկ տենց բան չէր անի։ Ես Ձյանն այն լավ եմ ճանաչում։ Ուստահ եմ, եթե ինչ-որ մի հատ կարևոր փաստ լիներ, առաջինը իմ դեմ կօգտագործեր այդ ոնարկով։ Ես ուզում եմ, որ դու իմանաս, ես քեզ անկախ ամեն ինչից հավատում ու վստահում եմ։ Լավ, ամեն դեպքում կխոսեմ Ձյանի հետ։ Դու ակ ինձ հավատա, իսկ ով ազանգը կիմանա։ Քներես, ուղղակի շատ կարևոր բաներ ու ես չէի կարող քեզնից գաղտնի պահել։ Ձյաննա, ես եմ։ Հագև, լսում եմ։ Ես չեմ մտածում, որ քո հետ կյանքում էլի կշփվեմ ինչ-որ առիթով, բայց մաստերն էս հակառակն է ստացվում։ Ես քեզ օգնում եմ, չէ՞։ Հա։ Բայց ես քեզ օգնում, ինչ ես դու ինձ խանգարում։ Ինչ ես խնդիրներ ստեղծում ընտանիքում։ Ի՞նչ։ Ես չեմ հասկանում, ինչ ես պատմությունները որինում։ Լավ, ասեն կարող ինձ ավացրեցիր, ստացվեց։ Դա ես։ Մեր պատասխան ես տալու չի առասնելու համար։ Ինչու մտածելով բան չես անում։ Եվ ի՞նչ է եղել։ Ինչ ես ինձ հետ տենց խոսում, ես ի՞նչ եմ արել։ Ո՞վ է զանգել Արևին ասել, որ այդ երեխան իմն է։ Դրա նպատակը որն է, կասես հասկանա, կամ փորձեմ հասկանալ ուղղակի։ Եվ ի՞նչ զանգ, ինչի մասին ես խոսում, ես նոր եմ դրա մասին լսում, ես չեմ հասկանում, Եվ։ Դու լսեցիր ու հասկացար։ Եվ ճիշտ եմ ասում, ես ոչ մի բանից տեղյակ չեմ, խնդրում եմ կբացատրես ինչ է կատարվում։ Կարաս ուղղակի իմ ընտանիքից հեռու ապրես։ Հեռու մնաս ինձանից ու Արևից, հանգիստ թող իրան։ Ինքը հիշում ես ոնց էր հանգիստ թողել մեզ, այ տենց էլ դու արա։ Կարիք չկա ամեն անգամ դրա մասին ինձ հիշեցնել, թե խոսքով, թե քո պահվածքով։ Սա վերջին հարցն է, որով ես քո հետ առնչվում եմ, Եվ։ Ու հետո դու մեծ ցանկություններ ունենաս, ինչ չես գտնելու, ես քեզ դա խոստանում եմ։ Իսկ պատճառ լինելու է, որ դու ուզենաս ինձ տեսնես, բայց հաստատ չես գտնի։ Իսկ ինչ վերաբերում այդ զանգին, ես կրկնում եմ, ես ոչինչ չգիտեմ, Եվ, ես տեղյակ չեմ դրա մասին, չգիտեմ ով է։ Հույսը որ նման խոսակցություն ես ու դու էլ չենք ունենա։ Բարև ձեզ, ում հետ եմ խոսում։ Բայց բավականին ճարպիկ դուրս եկար, գիտես, հազար նպատակիդ ու քանդեցիր Դինայի տունը։ Ում հետ եմ խոսում։ Դժվար դու ինձ ճանաչես, ու ասեմ քեզ, որ կարիք էլ չկա, դրանից ոչ մի բան չի փոխվի։ Չհասկացա, ով ա։ Կարևոր չի, Արև, լավ հիշի, երկար չես վայելի հաղթանակդ, չուրախանաս, շուտով տանջանքներդ գնալով ավելանալու են։ Լուսի, աղջիկ ջան, ես չգիտեմ դու ով ես, բայց քեզ մի քիչ կորեկտ պահի։ Ու ասեմ իմացի, ես ոչ մի բանից չեմ վախենում։ Իսկ երբ իմանաս, որ Ձյաննան հղի է ու Գևնա երեխայի հայրը, այդ ժամանակ էլ չես տանջվի։ Ինչ։ Բատեսար, դեռ բան չեմ ասել, է, արդեն վախեցար ու իրար խառնվեցիր։ Զգուշ եղի, Արև, փորձություններդ նոր են սկսվում, ուրիշի երջանկության վրա քո երջանկությունը երկար չի կանգնի, կփլվի շուտով, լավ հիշի։ Ալո, ալո, երբեք չի եղել նման բան, որ Գևորգը ինձ չհավատա։ Երբեք չի եղել։ Արև,
Բարև։ Լավ ես։ Հա, արդեն լավ եմ։ Չուզեցի զանգել, մտածեցի գամ տեսնեմ, ոչինչ։ Վիլեն, քեզ երեք շնորհակալություն հայտնել եմ, չէ՞։ Ես չեմ եկել, որ քո շնորհակալությունը ասեմ։ Ես եկել եմ տեսնել ոնց ես։ Կարծում եմ լավ բան չեմ արել։ Ես խոստանում եմ, որ երբեք քո լավությունը չեմ մոռանա։ Ես չեմ եկել, որ դու իմ լավությունը հիշացնես։ Ես եկել եմ քեզ զգուշացնեմ ու հիշացնեմ, որ Աշոտը շատ վտանգավոր է։ Ու հետո ինքը մեզ հանգիստ չի թողնի։ Ես իրան այդքան փող չեմ տվել, որ ինքը կարողանա երկրից գնալ ու երկար ժամանակով մեզ հանգիստ թողնի։ Ու ինչ ես ուզում դրանով ասել։ Ուզում եմ ասել, որ վտանգը դեռ չի անցել։ Աշոտը ցանկացած պահի կարա հայտնվի ու քեզ սարսափի մեջ պահի։ Ու ես ամեն անգամ չէ, որ կարամ քեզ փրկեմ։ Ինչ ես առաջարկում։ Ես չեմ ուզում, որ հիմա էլ դու ինձ հետևես, թեկուզ իմ անվտանգության համար։ Ես չեմ ուզում քեզ հետևել։ Ոչ, ես պատրաստվում եմ։ Ես ընդամենը ուզում եմ քեզ օգնել, Դիանա։ Ես վախենում եմ քո համար։ Ես շատ շնորհակալ եմ քո կատարության համար, բայց ես դեռ քո օգնության կարիքը չունեմ, այնպես որ ինձ հանգիստ թող։ Մի մերժի առաջարկս, հետո կփոշմանես ու ուշքրեմ։ Ես իմ ասածն ասեցի, Վիլեմ։ Իսկ ինչ վերաբերվում արեկվա քո արածին, ես ևս մեկ անգամ կրկնում եմ, որ քեզնից շնորհակալ եմ ու քո լավությունը երբեք չեմ մոռանա։ Իսկ հիմա խնդրում եմ գնա։ Ես ուզում եմ իմանաս, որ ես միշտ քո կողքի։ Միշտ։ Ես էլ մտածեցի դուրս ես եկել։ Դուրս եկել իր հետ։ Որոցացի Դիանայի հետ։ Ու ինչ ասեց։ Արդարացա։ Չնայած կարող ես չպատմել, արդեն պատկերացնում եմ։ Ասեմ քեզ վատ ես գալու։ Իմ կարծիքով Դիանան չի եղել, որովհետև ասում եմ, Դիանան շատ լավ եմ ճանաչում։ Ինքը չխափեց ոնց որ։ Լավ, իսկ կասես ով ա եղել։ Չգիտեմ, պատկերացնում չեմ, ով կարա դա զբաներ, կամ ո՞ւմ ա պետք թաղած։ Փաստորեն ես հորին եմ։ Ես դες բան ասեցի։ Ընդամենը ասում եմ, որ Դիանան անկապ չունի այդ զանգի հետ, դրանում վստահ եմ։ Իսկ ասես բացի Դիանայից ո՞ւմ ա պետք ինձ սպառնել։ Չգիտեմ, չգիտեմ։ Քո կարծիքով ես հիմար եմ, ոչ մի բան չեմ հասկանում։ Կասես ինչ ա կատարվում քո հետ։ Ինչի ես անընդհատ ամեն ինչից բորբոքվում։ Ընդամենը ասում եմ, Դիանան կապ չունի, զանգի հետ վերջ, վայ։ Ես եմ բորբոքվում, ես քո հետ հանգիստ խոսում եմ։ Կասես ինձ, բացի Դիանայից ինձ ո՞վ ա ատում։ Բացի Դիանայից ո՞վ ա ուզում, որ ես ու դու բաժանվենք։ Չէ, եթե կա ուրիշ մեկը, դու ինձ ասա։ Կարող ա ուրիշ մեկն ա հիմա Դիանային օգտագործում քո դեմ։ Դու քիզվել ես կռիվ, լուրջ ես խոսում հիմա։ Բա ինչ ասեմ, կասես ինչ մտածեմ։ Ինչ ես ամեն ինչ փչացնում, արև հազիվ ենք ասել իրար, ինչ ես քո անհիմն կասկածներով ամեն ինչ փչացնում։ Հիմա մար գիտես ինչն ա վիրավորական։ Երբ որ ես եմ քեզ մի բան ասում, դու երբեք չես հավատում։ Իսկ այն Դիանան ասում, միանգամից հալած յուղի տեղ ընդունում ես, ինչի՞ ա տենց, ինչի՞ ա հենց հիմա ինքը քեզ տրամադրում իմ դեմ։ Ես ոչ մեկի ասածը հալած յուղի տեղ չեմ ընդունում, ինձ ոչ մեկ կոտեն չի կարա տրամադրի, ամեն օր պիտի ասեմ, որ հավատաս։ Ես գիտեմ, մենք շատ դժվար ենք իրար հասել, բայց ես չեմ թողի, որ Դիանայի նման մեկը իմ ընտանիքը քանդի, չեմ թողի։ Դու արա որ մնենք, որ ոչ մեկ չկարանա քանդի։ Դու պիտի փայլես։ Ես եմ մեղավոր, գեր։ Կարող է ես եմ մեղավոր։ Չեմ հավատում, որ ես դու ես։ Որովհետև հասցրել ես։ Գիտես ինչ նայում եմ քեզ։ Սուսում ես նա։ Արտեների կամոթակ։ Ինձ ամոթ։ Ինձ ամոթ։
ստացած։ Ձյանը ուր ես գնում։ Վիլեն, ինձ հանգիստ թող։ Ես ուզում եմ իմանամ դու ուր ես գնում։ Ես չեմ կարողակի ստեկ կանգնեմ ու քեզ սպասեմ։ Ես քեզ հայտնել եմ, չէ՞, հազար անգամ իմ շնորհակալությունը։ Ես ասել եմ, որ քեզ պարտական եմ, ու ասել եմ շնորհակալություն, էլ ինչ ես ուզում, որ անեմ։ Էն եմ ուզում, որ ուզում եմ իմանամ, որ քո այդ ամեն ինչ կարգին է, որ դու ապահով ես, այդքան բան։ Հանգիստ եղի, Վիլեն, ես շատ լավ եմ։ Ու պետք չի ամեն րոպե Աշոտին պատճառաբանելով հայտնվել իմ կողքին։ Հույսեր մի փայփայիր։ Եթե այդպես պիտի լինի, ավելի լավ ես սպասեմ Աշոտից վտանգի, քան դու կողքից լինես։ Ժամանակի էստեղ մենակ նստած ես, արևիկն էլ սենյակում, ինչ եղել, ես հատուկ ներս չեկա, որ ինքը չնեղվի։ Բան չի եղել, ուղղակի արևիկը չի կարում ձյանայի մորանը։ Գևորգ, ես լսում էի, թե դուք ինչպես էիք վիճում, արևիկն էլ լաց էր լինում։ Ինչ է ուզում ձյանայից։ Չեմ հասկանում, ինչի չի կարողանում ձյանային մորանալ։ Ինչ է արել ձյանը։ Ոչ մանը, ոչ մանը չի արել, չգիտեմ, արևը սկսել ամեն ինչ շատ ուրիշ ձև ընկալել։ Երևի ինչ-որ պատճառներ կան։ Անկեղծ ասած, Գևորգիս եմ նկատել, որ արևիկը փոխվել է։ Փորձել եմ հետը խոսել, բացատրել, բայց երևում է, որ իմ խոսքերը արժեք չունեն։ Փոխվել է, երևի թե փոխվելը կապ ունի իր այս վիճակի հետ, բայց այսպես չի կարող շարունակվել։ Ես կփորձեմ մի անգամ էլ հետը խոսել ու ամեն ինչ բացատրել։ Ոչ, պետք չի խոսել, պետք չի խառնվել մամուլան։ Թող մի քիչ հանգստանա, ես կխոսեմ իր հետ։ Չէ, Գևորգ, ամեն դեպքում կարծում եմ, որ իմ խոսելը ճիշտ է։ Ես կխոսեմ ու ինքը ինձ կհասկանա։ Լավ եմ ճանաչում արդեն արևիկին։ Լավ, ես մի քիչ հետո դուրս կգամ տանից, մի քիչ ուշ հետ կգամ։ Եղավ։ Ես էլ եկա։ Նեղանաս չնեղանաս։ Ուզվես չէ ուզվես։ Վիլեն, խնդրում եմ, խնդրում եմ, կեզ գնեմ։ Մի արա, Վիլեն։ Ես կո համար խելագարվում եմ, ես կեզ սիրում եմ։ Վիլեն, մի արա, Վիլեն, դու չգիտես, ես…